Կիբերանվտանգության խնդիրը Հայաստանի Հանրապետության համար շարունակում է մնալ անցքային, ու ես դա միայն եւ միայն չէի դիտարկի fake-երի եւ fake news-երի կոնտեքստում։ Շատ ավելի բարդ ու լայն խնդիր է հանրարդարության, երբ ես գնացել եմ հանրային խորհուրդ որպես անդամ, ինն ամիս առաջ, իմ առաջին պատկերացումը հենց եղել է այդ դաշտում, որովհետեւ ես մի կողմից չափազանց կարևորել եմ խոսքի ազատությունը, լրատվամիջոցների ազատ գործունեության ծավալումը, բայց նաև ի նկատի եմ ունեցել եւ նաեւ քաջատեղյակ եմ եղել աշխարհի բազմում երկրներում այդ խնդիրներին, որոնք ստեղծում են, կարող են ստեղծել նաեւ անվտանգության լուրջ խնդիրներ։ Սա չափազանց նուրբ հարց է։ Մի բան ակնհայտ է, որ երկրի եւ հանրային անվտանգությունը, ազգային անվտանգությունը ենթադրում են հասարակության բազմակողմանի տեղեկացվածություն, այլ ոչ թե ապատեղեկացվածություն։ Եվ ես չեմ ուզում ասել, որ պետությունը, կառավարությունը պետք է գնակոշտ մեթոդների կարգավորելու ինֆորմացիոն հոսքերը, բայց եւ անկեղծ ասած հաստատապես չեմ ողջունի նման որևէ գործունեություն կառավարության կողմից, բայց այն, որ աշխարհի բոլոր երկրները, շատ երկրներ ուղղակի արդեն իրենց մաշկի վրա զգում են fake-երի, fake news-երի բացական ազդեցությունը, որոնք կարող են լրջագույն խնդիրներ ստեղծել հանրության անվտանգության համար եւ հանրության կողմի ճիշտ որոշումներ կայացնելու առումով, իսկ դրանք ազգային անվտանգության կարևորագույն բաղկացուցիչներ են։ Խնդիրը էական է եւ այո, իրավացի եք, թերևս մի բան գոնե կարող ենք մենք անել։ Դա ի նկատի ունենալով հանրային խորհրդի ռեսուրսները, որտեղ ներկայացված են փորձագետներ տարբեր ոլորտներում իրենց դրսևորած մարդիկ, երևի թե այո, լավագույն բանը, որ մենք կարող ենք անել այս խնդրի կարգավորման ուղղությամբ, դա այսպես ասենք կոնցեպցիա, հայեցակարգ ներկայացնելն է, որը կշոշափի եւ Հայաստանի ինֆորմացիոն անվտանգության, տեղեկատվական անվտանգության հարցեր եւ նաեւ fake-երի պաշտպանության։ Մի բան վստահաբար կարող եմ ասել, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կարողությունները ցավոք սրտի չափազանց անհամապատասխան են մնում նման կարգի վտանգների չեզոքացնելու։ Մեզ բոլորիս իհարկե զարմացրեց բավականին օպերատիվ տվյալ fake-ի հայտնաբերման գործընթացը, բայց ասեմ ձեզ, որ իրավապահ մարմինները անցած տարվա տարիների ընթացքում ունեցել են բազում բողոքներ, այդ թվում եւ թույլ տվեք անուններ չհրապարակել, լրագրողների կողմից, որոնք ստացել էին սպառնալիքներ տարբեր fake-երի կողմից, ֆիզիկական հաշվեարդարի եւ այլն եւ այլն, բայց դրանց հայտնաբերման ուղղությամբ որևէ գործունեություն չի իրականացվել։ Եվ ինքս գոնե 3 ուրեմն հաղորդագրություն եմ ուղարկել ոստիկանություն անցած տարիների ընթացքում նման գործունեության հետ կապված, ցավոք սրտի դրանց ուղղությամբ որևէ գործունքայլ չի արվել։ Եվ հետևաբար այս կտրվածքով, երբ որ խոսում ենք այդ խնդրի ու նաև գործադիր իշխանության կարողությունների բարձրացման մասին, թերևս կոնցեպցիան պիտի իսկապես նպատակ ունենա վերափոխել պետական մարմինները այնպես, որ նման անպատասխան մնացած մարտահրավերներ չլինեն։ Եվ գիտեք, ինձ համար խնդիրը այդքան պատժի դաշտում չէ, որքան կարգավորումների, որովհետև պատժելով, անընդմեջ պատժելով, երևույթը չի հաղթահարվելու, բայց կանոնակարգել հաստատապես այդ եւ այլ ոլորտներ պահանջում են։